Գյումրու հենց սրտում Սպանդարյան 24 հասցեում է ապրել եւ արարել Հայաստանի մշակույթի վաստակավոր գործիչ Հասմիկ Կիրակոսյանը։ Այստան պատշգամբից է նա հետևել իր սիրելի Գյումրի քաղաքի անձուդարձին։ Ցայք հեռուստաընկերությունը բազմից է իր եթերներում ներկայացրել Հասմիկ Կիրակոսյանի մտորումները, խոսել ու նրան էլ հաղորդակից դարձրել քաղաքի խնդիրներին։ Նրա երազանքները պարուրված էին իր հայրենի հողի, իր հարազատ քաղաքի մեջ։ Երազում էր հայրենիքը տեսնել խաղաղ, իսկ Գյումրին աշխատատեղերով եւ ուրախ մարդկանցով լեցուն։ Թողի հարսանիկները շատ ու շատ լինեն, ծնունդները շատ ու շատ լինեն եւ մի ցանկություն, որ բոլոր մարդիկ բնակարան ունենան եւ իհարկե գյումրեցին ունենա աշխատանք, որ նրա ոսկի ձեռքերը, որը ամեն ինչ ստեղծել է եւ Գյումրու համար եւ Հայաստան աշխարհի համար, չժանգոտվեն չաշխատող խոպի նման։ Գյումրու Սպանդարյան 24 հասցեում ուշադախտակի բացման պատիվը տրվեց Գյումրու համայնքապետի առաջին տեղակալ Ռուբեն Սանոյանին եւ քանդակի հեղինակ Վահագն Պապոյանին։ Քաղաքում այդպիսի մարդ չկա, որ ծանոթ չլինի իրեն, ծանոթ չլինի իր կերպարին, իր այդ քաղաք մարդ հասկացողությանը, կարելի է նաև ասել իրեն։ Այդ առումով ինձ թվում է մի քիչ ինձ համար ավելի հեշտ էր կերպարը ստանալը։ Հասմիկ Կիրակոսյանի գործը, խոսքը եւ նրա թողած ժառանգությունը հավերժական է, գնում է դեպի հավերժը, միտված է դեպի հավերժը։ Նրա ցանկություններ, նրա գործունեություններ, նրա կատարած գործներ մեր քաղաքի, մեր մարզի, մեր ազգի մշակութային շենացումը։ Այսօր Հասմիկ Կիրակոսյանի բնակարանի շքամուտքին փակցված ուշադախտակը բոլորին հիշեցնում է մեծ ընդյումրեցուն նրա հյուրընկալ բնավորության մասին։ Հասմիկ Կիրակոսյանը քաղաքի հյուրերին ընդունում էր յուրահատուկ գյումրեցուն վայել հյուրընկալությամբ։ Այսօր ես երևի առաջին անգամ եմ հանդգնում առանց մայրիկիս կազմակերպել մի բան, որը միշտ եղել է իր ձեռքերում, այսինքն միջոցառում, համերգ, գրքի շնորհանդես, այն ամենը, ինչ որ այսօր պիտի տեղի ունենա, դա ծրագրված էր մայրիկիս կենդանության օրոք։ Ցավոք, այս միջոցառումների ցանկին միացավ նաև դիմախորշի բացումը։ Հրաշք քանդակ, որտեղից մայրիկս նայում է իր սիրած քաղաքին։ Եթե նկատել եք, այս տանը երրորդ հարկում դա մայրիկիս պատշգամբներն են, որտեղից նա նստած միշտ հետևում էր քաղաքի անցուդարձին։ Յուրաքանչյուր ազգ ներկայանում է աշխարհին իր մշակույթով։ Ես կարծում եմ, լինելով մշակույթի մեծ փորձառու մասնագետ եւ գիտակ, նա իր մշակույթաբանությամբ մտավ հավերժության մեջ եւ դարձավ մեր իրականության լեգենդներից մեկը։ Հասմիկ Կիրակոսյանի ճախրանքը հարազատ քաղաքում հարատև է, քանի դեռ Գյումրին կա, իսկ գյումրեցին շնչում է։ Լուսինե Պողոսյան, Հրաց Սահակյան, այսօր։